Պատերազմի 4-րդ օրն էր։ Իրարամերժ էին ճակատից ստացվող ու պաշտոնական տեղեկությունները, բայց հաղթելու հույսը ստիպում էր հավատալ, որ իշխանությունն ազնիվ է սեփական ժողովրդի հետ։ Թիկունքում արդեն 4-րդ օրն էր 24 ժամյա ռեժիմով սպասում էին լրահոսին, գամված մնալով հեռախոսներին, հեռուստաէկրաններին ու համակարգիչներին։ Հավատ կորցնելը չկար, հուսահատվել չէր կարելի։ 2020 թվականի սեպտեմբերի 30-ի առավոտը սկսվում էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանի հայտարարությամբ, որ գիշերվա ընթացքում Ստեփանակերտի երկնքում հակառակորդի 2 ԱԹՍ-ը է խոցվել։ Արցախի Պաշտպանության բանակից հայտնում են, որ գիշերվա ընթացքում առավել ինտենսիվ մարտեր են ընթացել հյուսիսային ու հյուսիս-արևելյան հատվածներում։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնից հայտնում են, որ օթում են Թուրքիայի ռազմաօթային ուժերին պատկանող F-16 կործանիչները։ Հակառակորդի օթուժը գործում է հեռվից, չմտնելով հոպ միջոցների խոցման տիրույթ։ Իրարվում են օդ ցամաք հեռահար հրթիռներ։ Օթաչուների թուրքերենով խոսակցությունները արձանագրված են, ասվում է հաղորդագրության մեջ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը հայտնում է, որ F-16 կործանիչներից բացի Ադրբեջանը թուրքական օթուժից ստացել էր նաև այլ սարքեր, Բայրակտար ու այլ տեսակի ԱԹՍ-ներ, որոնց աշխատանքի համադրումն իրականացվում է F-16-ի հետ։ ՊՆՄ-ի խոսնակն էլ հայտարարում է, որ թուրքական F-16-ը Հայաստանի օթային տարածքում խոցել է հայկական Su-25-ը։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը հերքում է խոսված հայկական ինքնաթիռի մասին տեղեկությունը, հայտարարելով, թե Ադրբեջանի օթային կառավարման համակարգերը չեն գրանցել Հայաստանի ռազմաօթային ուժերի Su-25 թռիչքները։ Օրվա ընթացքում Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարում է հայկական Grad-8 հրթիռային համալիրների ոչնչացման մասին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արսրուն Հովանիսյանը հերքում է Արցախին պատկանող Grad հրթիռային համալիրների ոչնչացման մասին Բաքվի հայտարարությունը։ Բաքուն հայտարարում է հայկական կողմի 100-ավոր զոհերի ու տարածքային կորուստների մասին։ Շուշան Ստեփանյանը գրում է, որ Ադրբեջանի ՊՆ-ն 1 օրվա սեփական կորուստների թիվը շփոթել եւ վերագրում է հայկական ուժերին։ Արծրուն Հովանիսյանն էլ գրառում է անում, նշելով, որ բացառիկ ու աննախադեպ են այս պատերազմի ոչ միայն թափն ու ծավալը, այլ նաև ռազմագիտական բաղադրիչները։ Փաստացի մենք վարում ենք 5-րդ սերնդի պատերազմներին բնորոշ գործողություններ, կան ընդգծված առանձնահատկություններ, վերլուծությունը մեր հաղթանակից հետո։ Հաղթելու ենք եւ դա լինելու է մեր նոր մակարդակի, նոր որակի հաղթանակը, այդ հաղթանակի ռազմաքաղաքական նշանակության մեր քաշ ու կշերքի առումով լրիվ այլ վերլուծություններ են պետք։ Փաշինյանն այդ օրը հեռախոսազրույց է ունենում Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի հետ, որում ասում է, որ Հայաստանը քննարկում է Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման հնարավորությունը, այն այդպես էլ մնում է քննարկման փուլում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը վիրավոր զինծառայողների հետ հանդիպմանը հայտարարում է, որ Բաքվի կողմից ռազմական գործողությունների դադարեցման միակ պայմանը Լեռնային Ղարաբաղի տարածքից հայկական զինված ուժերի ամբողջական եւ անհապաղ դուրսբերումն է։ Այդ օրը ադրբեջանական ռազմական ինքնաթիռը ռմբակոծում է Մարտակերտ քաղաքը, որի հետևանքով 3 խաղաղ բնակիչ է զոհվում։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վարան Պողոսյանը ճեպազրույցում հայտարարում է, որ եթե Ադրբեջանը շարունակի իր ագրեսիվ գործողությունները, ապա չի բացառում, որ ՊԲ-ն միայն իր նախկին բնագծերը վերականգնելով չի բավարարվի։ Նույն օրը Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը Facebook-ի իր էջում հրապարակում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի լուսանկարը հետևյալ գրառմամբ. «Էս էլ մեր գերագույն հրամանատարն է, չշշկրեք»։ Վերոհիշյալ գերագույն հրամանատարի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունենում անվտանգության խորհրդի նիստ։ Օրակարգում Ղարաբաղը ադրբեջանական սահմանագոտում օպերատիվ վիճակն ու հայկական զինված ուժերի հետագա քայլերն են, այլ մանրամասներ հայտնի չեն։ Արդեն պատերազմի ավարտից հետո նոյեմբերի 17-ին ԳՇՊ-ի Օնիկ Գասպարյանը հայտարարելու էր, որ պատերազմի 4-րդ օրը նույն այդ անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ներկայացրել է մեր կորուստները եւ զինված ուժերի գնահատականը, նշելով, որ 2-3 օրվա ընթացքում պետք է պատերազմը կանգնեցնել։